Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթն է եթերում, ես Արտուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ Արմինե Մելքոնյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Արմինե, ես առաջինը կուզենայի այս հարցը տալ, որովհետև մենք բոլորում ենք այսպես երրորդ տարին այս իշխանության։ Ես կուզենայի հասկանալ, այս 3 տարիների ընթացքում իշխանությունը ինչ արեց, ինչ չարեց, անկախ այսօրվա մեր ունեցած արդյունքներից։ Ես կուզեի այսպես համակարգենք եւ հատ-հատ անդրադառնանք ամեն ոլորտին։ Եթե նկատել եք վերջերս հատկապես սոցիալական ցանցերում պատտվում է մի վարկած, թե զուր եք քննադատում գործող կառավարությանը, քանի որ մի շրջան ընկավ նաեւ համավարակի շրջանը եւ գործող կառավարությունը լիարժեքորեն աշխատել է ընդամենը 1 տարի կես։ Կներեք, բայց աշխատավարձ եւ պարգևավճար ստացել է 3 տարի։ Այսինքն նույնիսկ այդ պայմաններում դուք առավելագույն վճարվել եք եւ աշխատել եք ավելի նվազդ։ Ես կարող եմ ենթադրել, որ ներկայիս կառավարությունը միայն պորտաբուծությամբ է զբաղվել այն տարի 6 ամիսը եւ այդ ընթացքում ստացել է եւ իր պարգևավճարը, եւ իր աշխատավարձը, եւ այլ ընտրանքային տարբերակով գումարներ, որոնց վրա վստահ եմ։ Հիմա հետաքրքիր է, ինչպես ստացվեց, որ 3 տարվա ընթացքում աշխատանքային գործունեության օգտակար գործողության գործակիցը գնահատում են 1 տարի 6 ամսվա կտրվածքով, բայց օրինակ երաս թաղամասում կառավարության անդամներից մեծ մասը բնակարան է ձեռք բերում օրինակ հենց կառավարության ձևավորման առաջին մի քանի ամսվա ընթացքում։ Եվ որ դրա մասին խոսք գնաց, ասացին կարող եք ապացուցել։ Իհարկե կարող են։ Հենց իրենք էլ այդ մասին խոսում են, բայց իրենք դա օրինակ պարզաբանում են հետևյալ ձև։ Այ օրինակ Պապիկյան Սուրենը դա ձեռք էր բերել ավելի վաղ, 2017 թվականին։ Եվ այսպես մի քանի արդարացումների շղթա է գնում, որն իրականում չի համապատասխանում իրականությանը, եւ եթե ավելի խորքային եւ արմատական հետազոտություն կատարվի ուսումնասիրություն, կստացվի, որ լավ է ձեռք բերված բնակարանի կառավարության անդամների մեծ մասը եղել է հենց 2018 թվականի մայիսից հետո։ Այսինքն ստացվում է, որ երբ իրենց անձնական շահն է առանցքում, այդ ժամանակ 3 տարին շատ բավականին լավ ժամանակահատված է կայունանալու, սեփական գրպանը լցնելու, բայց երբ կառավարությունը պետք է արդեն հաշվետու լինի կատարված գործողությունների համար, պետք է հաշվետու լինի, թե ինչ է արել ժողովրդի համար, մեկ էլ բա թե մի տարի 6 ամիս կարելի գումարել, որովհետև համաճարակ էր։ Նախ դուք համաճարակ հարամեցիք մինչև վերջ։ Դուք ինքներդ համաճարակի տարածման համար մեկ մեղավորներն եք։ Եթե անցյալ տարի դուք մեծ գումարներ վերցրեցիք համաշխարհային կազմակերպություններից առողջապահական, այս տարի արդեն դուք ինքներդ ամեն ինչ անում եք, հենց ինքը վարչապետը ամենօրյա իր այցերը մարզեր, համեմված են մարդկանցով, որոնք անգամ տարական կանոնները չեն պահում համավարակի։ Ստացվում է, որ դուք նպաստում եք համավարակի տարածմանը եւ այսօր եթերից կամ կառավարության նիստերից անպագորգոր արտահայտություններ են հնչեցնում, թե պետք է պահպանել կամ խստացնել կանոնները։ Կներեք, ում նկատմամբ պետք է խստացնել։ Բոլոր նրանց, ում դուք նախկին եք համարում, այսինքն ձեր նկատմամբ ով պետք է խստացնի կանոնները։ Դե մի մոռացիր, մոտակա օրերը այսպես ապրիլ 24-ն է մոտենում եւ մենք ունենք նաեւ այսպես հարգակին տուրք մատուցելու։ Ապրիլի 24-ին մի քիչ անց ես անդրադառնամ, բայց մի հատ նորից խնդրում եմ կառավարությանը։ Նկատել եք, ասում ես հենց այս 3 տարին եմ անդադ շեշտելու, որովհետև եթե դուք հիշում եք հանրապետական կուսակցությունը եւ նախկինները հենց իրենց որակած, հիշեք, որ նրանք էլ երբ եկան միանգամից չեն հարստացել։ Էտապներով հարստացան եւ մեզանից ոչ մեկ այսպես հենց առաջի օրը չասես, որ դուք թալանել եք, որտեղ թալանը միանգամից հենց այսպես վերցնել եւ կենտրոնական բանկի կեսը վերցնել իրենց, այդպես չի լինում թալանը։ Թալանը լինում է մասնակի ինչ որ գործողությունների արդյունքում եւ շարունակական, երբ արդեն մի փոքր գումարի համը տեսնում են, շարունակում են դրա ավելացումը։ Հիմա հետաքրքիր մի բան դիտարկենք։ Նկատեցիք, որ Մխիթար Հայրապետյանի նախկին Սփյուռքի նախարար, հիմա արդեն ազգային ժողովի падգամավոր, մամուլում շրջանառվող եւ փաստերով արդեն որ դիմել են վարչապետին, թե ես եւ նշանածս պետք է գնանք Ամերիկա, որովհետեւ հրավեր ունենք, եւ դա երբ հաշվում ես, ինքը մոտավոր 10,000 եւ ավել ամերիկյան դոլարի պատմության մասին է խոսքը։ Դե դա ինչ գումար է։ Հիմա իհարկե։ Դե իրենք միանգամից կհամեմատեն դա նախկինների մեծածավալ, բայց նախկինների մեծածավալը հենց փոքր գումարներից է վերջ-վերջո կուտակվել։ Եվ տեսեք ինչն է հետաքրքիր։ Ամերիկայից ինչ որ անհայտ կազմակերպություն հրավեր է ուղարկում ազգային ժողովի падգամավորին եւ չգիտես ինչու մեկ էլ նրա նշանածին։ Եկեք մի քիչ
ուսումնասիրենք, մի քիչ կառավարությունից պահանջատեր լինենք եւ այն մասան, որին թվում է թե Նիկոլը սրբերի սրբոցն է, գոնե ժողովուրդ երբեմն ասի որ էլի ասենք նախկինները թալանել են, բայց դուք եք թալանում։ Գեղարքունիքի մարզպետի չաշխատող կնոջ անունով 5 հողամաս էր գրված։ Իդեպ այդ պատմությունները ինչ եղավ, ընթացքում է։ Ասեմ, այդ պատմությունները հանգիստ այսպես մենք ունենք տարածքային կառավարման նախարար, որը իրենց այս շրջանակն է եւ նրանք ասում են վայ նա ինչքան թալանենք որ նախկիններին մի անգամ ձեզ չդիմեցին ասեին ինչ եք խոսում գուցե զրպարտում եք չէին կարող որովհետեւ հայտարարագրի մեջ էր նշված դա արդեն իմաստ չէր իրենց այսինքն նորմալ անցավ գնաց նորմալ անցավ որ ոչ միտեղ չաշխատող Գեղարքունիքի մարզպետի կինը կարող է 1 տարվա մեջ ձեռք բերել 5 հողամաս Դե նախորդն էլ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ նախորդները այդքան ասֆալտ չեն փռել, ինչքան որ մեր ժամանակը։ Ես դες ասեմ դա էլ ես Ալեն Սիմոնյանը ինչպես չկայացած դերասաներ, այնպես էլ չկայացած քաղաքական գործիչ։ Ես սա շատ տխուր եմ փաստում, որովհետև այս մարդը շարունակաբար վրեժ է լուծում հասարակությունից իր չկայացած լինելու համար։ Մենք մեղավոր չենք, որ դու չկայացած ես տղա։ Բայց փոխարենը դու սուտ ես խոսում, ինչպես ձեր թիմում են ընդունված ասել, լկտի սուտ եք խոսում, որովհետև ես հիշում եմ որպես լրագրող Կարեն Կարապետյանի օրոք մի հոդված էի գրել, որտեղ գրել էի հարգելի Կարեն, դու լավ ասֆալտ ես փռում, բայց փոխարեն հիշեք դուք պետք է մարդկանց երկրում պահելու մեխանիզմ մշակեք, որովհետև ասֆալտը որ փռեցիք եւ այստեղ մարդ չմնաց, այդ ասֆալտի վրայով միայն տուրիստներն են գնալու գան։ Իսկ մենք այս երկրում մարդկանց պահելու խնդիր ունենք։ Հիմա երբ Ալենն ասում է, ես ասեմ, որ Կարեն Կարապետյանի օրոք բավականին մեծ աշխատանք էր տարվում։ Ավելի ուրիշ ասեմ։ Արդյոք Տարոն Մարգարյանին, որին ժամանակին ինքս բազմաթիվ քննադատական հոդվածներով հանդես եմ եկել, Տարոն Մարգարյանի օրոք ձեզանից ինչ որ մեկը հիշում է, որ Երևանի փողոցները ոչ ասֆալտապատ էին։ Չկար այդպիսի բան, ասեմ ավելին։ Ամենաանձրևոտ եղանակին անգամ ասֆալտ էր կատարվում, որ հանկարծ մի փոս առանց լցվել չմնար։ Իսկ այսօր պատկան մարմիններին կուզեի, որ գնային Թոթովենց փողոցի վրա։ Գնացեք Մոլդովական փողոցը, այնպիսի փոսեր են, որոնց գոյացություն, որ մեքենան ընկնում է, մոռանում է, որ կարելի է դուրս գալ։ Դե հիմա այդպես ողջևորված անցումներն են, այսպես արդեն վերանորոգում, անցումների վերանորոգման միայն գովազդը կարելի է իրենց վերագրել, որովհետև հայտնի է, որ դա մասնավոր գործարարի միջոցներով վերանորոգված անցում է, որովհետև մարդը այդտեղ բյուջե ներդրել եւ ինքը վստահ է, որ իր հետագա առևտրային գործունեության արդյունքում դա կհանի։ Այդտեղ կառավարության գործակիցը 0 է։ Դե նույնը ասֆալտը, որովհետև դու լավ գիտես, որ ասֆալտ կռելը իհարկե որտեղից այդ բյուջեն ասֆալտը մարզերում հատկապես սուբվենցիոն ծրագրերի միջոցով է։ Դա էլ կառավարության տեղյակ չի։ Այս ժողովրդի չիմացության մակարդակն է, որ մեզ հասցնում է այս մակարդակին։ Մարդիկ միանգամից ասում են. «Վայ, Քոչարյանը գա, Սերժը գա, Ժորջան, հանգստացեք»։ Մեզանից ոչ մեկ Երբ մենք քննադատում ենք գործող իշխանությանը, չենք միանգամից վրաբերում, թե պետք է նախկինները գան։ Նախկիններն իրենց մեղքը դեռևս չեն էլ քավել մեր առաջ։ Սա հարցի երկրորդ տարբերակն է, բայց երբ ներկաները լույսի արագությամբ գերազանցում են նախկիններին, դա էլ տեսանելի է։ Միթե տեսանելի չէ, թե ինչպես տանուլ տվեցինք մի ամբողջ պատերազմ։ Իրենց դատարկախոսության, պոռոտախոսության արդյունքով մենք 44 օր պատերազմում կորցրեցինք մեր ամենաթանկը, մեր մարդկային ռեսուրսի ամենավորակյալ սերուցքը կորցրեցինք եւ դրա պատասխանատուն 3 ֆուտբոլի հաղթանակով գոռում էր ուրա եւ երբ մարդիկ ես ձեզ ասեմ այնպես էր ստացվել որ այդ օրը մի մրցանակաբաշխության էինք ներկա որտեղ ներկա էր նաեւ հերոս Ալբերտ Հովհաննիսյանի հայրը Արտակ Հովհաննիսյան Երբ հաղորդավարն ասեց, այս պահին մեզ հայտարարեցին, որ մենք հաղթում ենք ֆուտբոլում, իհարկե ուրախալի փաստ էր, բայց այդ ծնողն այնքան անաղմուկ դուրս եկավ դահլիճից, որովհետև այդպիսի հաղթանակներ մեզ պետք չէր, մեզ պետք էր հաղթանակ պատերազմում։ Ֆուտբոլի հաղթանակը վերագրել կառավարությանը զավեշտի աստիճանի է։ Եվ լուսահոգի կոմանդոս։ Այո, եւ որի գոնե այդպիսի օրերին ձեզ մի քիչ զուսպ պետք է բայի մարդկանց մասին չէ խոսքս Արթուր ջան մարդիկ հասարակ քաղաքացիները ֆուտբոլասերները վերջը կարող էին եւ սոցիալական ցանցերում եւ իրենց այսպես թույլ տային այդ խանդավառությունը բայց ղեկավարը մարմնի աստիճանին հարիր չէ երբ դու կորցրել ես ամենաթանկդ եւ այդ հաղթանակը հարսանիք Շուշիում օղակի կազմակերպչին ես դու կորցրել ուրիշ երկրներում դա ազգային սուկ հայտարարելու նման մի բան կլիներ որովհետեւ դու պետք է ցույց տաս քո հետագա սերունդներին թե մարդը նույնիսկ այդ պատմության մասին տեղյակ չի դե որովհետեւ չիմացությունը բերում է նրան ինչու մենք ունենք հարսանիք Շուշիում պատմությունը շատ տխուր է ես կուզեի որ
Եթե մենք վաղը ձևավորենք նոր իշխանություն, մարդիկ ոչ թե գնային ընտրության այն տրամաբանությամբ, որ բա ում ընտրենք, եթե ոչ սրանք, գնային այն տրամաբանությամբ, որ պետք է ընտրել ավելի թարմ, ավելի առողջ ուժերի։ Արմինե, բայց այդ ընտրությունները ով է հայտարարում, կապիտուլյացիա ստորագրած մի անձնավորություն, որը Facebook-յան ընդամենը մի գրառումով այսպես որոշեց ընտրություն, որն էլ իր տեսակով այնքան երերուն է, որ չգիտենք էլ ապրելի վերջում ինքը հրաժարական կտա թե ոչ, որովհետև իր եղբայր Թուրքիան այսօր արդեն Ամերիկայի հետ խժդժություններ է սարքում, թե ինչպես է հանդգնում խոսել ցեղասպանության մասին, երբ ես Հայաստանի հետ փորձում եմ իրավիճակ կարգավորել, փոխարենը դուրս գան դիվանագիտորեն, ասեն, որ եթե անգամ խոսում ենք բարեկամական հարաբերությունների ստեղծելու մասին, դա դեռ չի նշանակում, որ մենք մեր պատմությունն ուրանալու քայլ ենք կատարում եւ չի նշանակում, որ ցեղասպանության ճանաչելը մեր համար օրակարգային չէ եւ առաջի հարցը չէ, չի նշանակում, որ մենք աշխարհից պետք է պահանջատեր չլինենք, որ այո ճանաչեք ցեղասպանությունը, որովհետեւ երբ չեք ճանաչում, դա նոր ցեղասպանության հիմք է եւ ինձ թվում է, երբ մենք խոսում ենք դիվանագիտական կողմի մասին, մենք այստեղ այնքան բաց ունենք, որի մասին ինչքան խոսենք շարունակաբար խոսելու Դու այս իշխանության ժամանակ երբևէ լսել ես ցեղասպանություն, այսպես Ոչ Անգամ ասեմ ավելին։ Կարգախոսը անգամ փոխեցին, կարծես։ Ճիշտ է, ես ավելի տխուր բան ասեմ։ Արցախի մասին, Արցախյան պատերազմից հետո այլևս չի խոսվում։ Գերիների մասին խոսվում է միայն այն ժամանակ, երբ հանրությունը ընդվզում է, երբ մարդիկ գնում կառավարության դռները ծեծում են, այնինչ ավելի տխուր բան ասեմ։ Մարդու իրավունքների պաշտպանի բյուջեն փորձում են կրճատել այն օրերին, երբ մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակն այսօր ամենածավալուն աշխատանքն է կատարում երկրում։ Ձեզանից շատ գերիների վերադարձի մեջ այդ գրասենյակի գործոն այնքան մեծ է, որ ձեր գործոնը 0 է այդ մարդկանց հանդեպ, բայց դուք փորձում եք նվազեցնել միայն նրա համար, որ մեր երկրում աշխատող մարդ եք տեսել։ Թշնամանքով ենք լցվում աշխատող մարդու նկատմամբ, մեզանից խելացիի նկատմամբ, իդեպ սա գործող կառավարությանը շատ բնորոշ է։ Բոլոր ոլորտներում, բոլոր արտյաններում նկատելի է, որ խելացի մարդկանց դուրս են հանում այդ ոլորտից։ Այսինքն, ով իրենցից լավ է աշխատում, իրենց թշնամին է դառնում։ Ցավոք այդպես է։ Տխուր իրականություն է։ Ինչ ես կարծում, այս ամեն ինչը նախապես ծրագրված եւ ծրագիր իրագործելու նպատակ էր հետապնդում այս իշխանությանը։ Մեզ երկար տարիներ եփեցին սրա համար։ Երկար տարիներ ես ձեզ ասեմ, որ հատկապես երբ հիմա այսպես հետ հայացք եմ նետում դեպի անցյալ, ես հիշում եմ, որ ժամանակին մեզ շարունակաբար 30 տարի մեր ուղեղը լվանում էին այն մտքով, թե ղարաբաղցիները լավը չէին։ Մեր համար չափման միավորը Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանն էին, այնինչ հիմա եթե ինչ-որ մեկն Հայաստանը չափի Նիկոլ Փաշինյանով եւ ոչ մեզանով, դա մեր համար մեծագույն վիրավորանք կլինի։ Դա ամեն դեպքում աշխարհը այդպես է արմես։ Իհարկե այդպես է, բայց Արցախը չափել Ռոբերտ Քոչանով եւ Սերժ Սարգսյանով անմտություն էր եւ մենք բոլորս ընկանք այդ ծուղակը եւ մենք բոլորս պնդում էինք որ հորինված պատմությունների շարքեր գնում Արցախին վարկաբեկելու համար եւ երբ արդեն պատերազմը սկսվել էր կար մարդիկ, մարդկային խումբ, կային մարդ եւ դրանից էր օգտվում Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ դա իր եփած ծրագիրն էր, որովհետեւ 2016 կամ 15 թվականին հենց Նիկոլ Փաշինյանի կինը պնդում էր, որ Արցախը մեր կոկորդին կանգնած ոսկոր է, որը չի թույլ տալիս մենք մտնենք Եվրոպա։ Այսինքն այս արևմտամետ երկրներին հաճոյանալու համար մենք պատրաստ ենք զոհել եւ զոհեցինք մի ամբողջ հայրենի։ Դե նաեւ հայտարարվեց, որ նախորդ այսպես տարիներին զոհված մեր տղաները այսպես հանուն ոչնչի են, հա, զոհվել։ Իրենք այո, եւ իրենց ես նրանց ցինիկության մակարդակը ինձ համար անընդունելի է։ Եվ այդ հայտարարությունները գուցե ինքնանպատակ չէին։ Մեկը հայտարարում է, որ քարվաճառական մեկը, որ կարող է հայտարարել մերն է։ Այո։ Եվ հաջորդ օրը այդ նույն մարդը խեղված խոսքով ասում է, ես երբ եմ նման բան ասել։ Այս կառավարությունը ինչպես ասեմ, տարապում է անձի երկությամբ։ Հաջորդ օրը այդ նույն բանը եւ ասում է, մեզ սխալ եք հասկացել։ Կներեք, ձեզ շարունակաբար սխալ են հասկանում։ Կամ սխալ են զեկուցել։ Այո։ Երկրի վարչապետը պնդում է, որ Հայաստանի սահմանը Սյունիքի համայնքի տեղ համայնքից այն կողմ Ադրբեջանն է, ժորդ, հասկանում եք, մեր սահմանը, տեղ համայնքից այն կողմ սկսում է Բերձորը, սկսում է Աղավնոն, որտեղ ապրում են մեր հայրենակիցները, որտեղ Սփյուռքից եկած մեր հայրենակիցը գյուղապետի կարգավիճակում է, Բերձորում ապրում են հայեր, Եղցահողում, Վերիշչենում, դրանք հայկական գյուղեր են։ Դուք փոխանակ այո, հենց դիվանագիտական ճակատում դուք այնքան կաղում եք, որ չեք կարողանում նաև պայքարել
հենց մեր հայկականը պահելու համար։ Հիմա գոնե այնինչ տվել եք, պահեք մնացածը եւ մեզ պահեք։ Նրանց վրա դրեք այն ամբողջ ռեսուրսը դիվանագիտական, որ կարող է աշխատել, վերադարձեք Շուշին։ Եթե ժամանակին 7 շրջանների համար Ալիևը եւ Ալիևի նախորդները շարունակաբար մեզ պնդում էին, թե մենք օկուպանտ ենք, Այո։ Շուշիի դեպքում այսօր Ադրբեջանն ինչ է, եթե ոչ օկուպանտ, բայց ոչ մի ձևակերպում կառավարության կողմից չի հնչում։ Եվ նրանք բոլորը կարծես ատելության վերջի դրսևորումն էր Շուշին հենց այնպես դարպասները բացել եւ Թուրքին տալ։ Եվ այսօր Շուշիին ի հակադարձում կամ ի լավություն Շուշիի տալու համար ասել, թե մենք ուզում ենք Թուրքիայի հետ առևտուր անել, կամ հակառուսական տրամադրություն ստեղծել, թե Թուրքիան ավելի լավ է, ավելի բարի է, ռուսը մեզ ուշ հասավ օգնության, կներեք, իսկ Թուրքը երբ հասավ օգնության։ Թուրքը ձեր վրա չէր կրակում բայրակթարներով։ Դե չգիտեմ այդ Կամ օգնության ֆրոնտում մեղավորություն փնտրել, մարդկանց փնտրել, պետությունների փնտրել, ոչ։ Կայանայիք այնքան, որ կարողանայիք ինքներդ ձեզ պաշտպանել։ Շարունակաբար մեղավորությունը բարդում է իր նախկինների վրա եւ 3 տարվա մեջ ինքդ ոչինչ չարեցիր, հենց նույն բանակը զինելու համար։ Ոչինչ չեք արել, տղաներ։ Ռուսական բազաները 6 ամսում որ տեսնես ինչպիսի հզոր բազաներ է կառուցվում Արցախում, մենք մի քանի օր առաջ ենք վերադարձել Արցախից, այնպիսի բազաներ են ստեղծվում Արցախում, որ ապշում ես, որ կարելի է 6 ամսում կառուցել հսկայական զինտեխնիկայով, հսկայական պաշարով, ամենամոդեռնացված բազաները, բայց դուք 3 տարում չեք արել, լավ նախկինները չեն արել, գիտենք նախկինները սրիկա էին, կներեք, բայց դուք ինչով եք տարբերվում։ Ոչ պակաս սրիկա դուք եք, որտեղ եթե նախկինները չէին զինում, բայց գոնե դիվանագիտական ճակատում այնքան ուժեղ էին, որ Արցախի հետ տարածքները պահել։ Այո, ստորագրել էին Կազանի պայմանագիրը կամ մնացածը։ Եկել եք, թող կարողանայիք դիվանագիտական ճակատում։ Եկել եւ հայտարարում էիր, ասում էիր, սկսում եմ իմ կետից։ Քո կետը Արցախը հանձնելն էր։ Իմ համար լուրջ հետաքրքիր է։ Հիմա ստացվում է, որ քո կետն Արցախն հանձնելն էր։ Այո։ Եվ շատ ցավոտ է, եւ եթե քո նպատակը եւ քո կետից սկսելը Արցախը հանձնելն էր, ինչու մեր տղաների կյանքը զոհեցիր։ Դե որպեսզի չասեին դավաճան։ Ով էր ասելու։ Եթե կանգնեիր եւ բաց ճակատով ասեիր, որ գիտեք, նախկինները վերջո ստորագրել են, իսկ նոր պատերազմն անխուսափելի չէ, եւ ասեմ ավելին, որ հնարավոր է, որ պատերազմը այսօր եւ վաղն սկսվի, իսկ մենք զենք չունենք։ Ժորժ ջան, ես պետք է ստորագրեմ այս փաստաթուղթը։ Այդ ժամանակ Շուշին կմնար մերը, Հադրութը կմնար մերը, եւ կային տարածքներ, որոնք երբևէ չէին եղել Ադրբեջանի կազմում, կշարունակեին մնալ մերը, բայց իմ համար անընդունելի էր այդքան տղաներին զոհելը, քիչ չէ տարածքային այդքան տարածքների զիջումը։ Եվ հիմա չգիտենք նույնիսկ Հայաստանի տարածքներում ինչ ունենք հանձնել։ Իդեպ նաեւ դժվար բան են անում, եթե նկատել ես աշխատանքներ չի տարվում Ստեփանակերտ Երևան նոր ճանապարհը, որ պետք է անցնի ջերմուկով, շինարարության համար, ինձ թվում է ինչ տարածք եւս հանձնվել եւ այս մտավախությունը եթե ինչ-որ մարդիկ ունեն ինձ թվում է տեղին է, որովհետեւ տեսանելի չի աշխատանք։ Գիտես Արմինե, երեք ես հանդիպեցի, այսպես անուն չտամ, հա, падգամավորներից մեկին Քայլական եւ որ հարց հնչեցրեցի, որ չէ որ ձեր վարչապետը հայտարարում էր ոչ մի կապիտուլյացիա չի ստորագրվելու, ես իմ կետից եմ սկսելու Հայաստան, Արցախը եւ վերջ այդ անվանումները տվեցի, մարդը ասեց մենք կապիտուլյացիա չենք ստորագրել, մենք զինադադար ենք ստորագրել։ Եվ որ ես ասեցի զինադադար ստորագրելուց հետո թվում է որ մենք ամեն վարքյանում հնարավոր է պատերազմ, մարդը շարունակեց հաստատել, որ ոչ թե մենք զինադադար ենք ընկել, այլ կապիտուլյա։ Հասկանում ես, այս մանիպուլյատիվ հնարքներով իրենք բերեցին հաստատել այս օրը։ Բառախաղերի միջոցով փորձում են շեղել, բայց ինչպես չեք ստորագրել կապիտուլյացիան, երբ հստակ արդեն դուք ճանապարհ եք խոստացել անգամ Սյունիքով։ Եվ երբ վերջերս վարչապետն ասում էր դեռ անակնկալներ լինելու են, մենք շատ լավ գիտենք, որ դա Զանգեզուրին է վերաբերվում։ Եվ Սյունիքը Հայաստանի ողնաշարն է։ Այո։ Երբ այն մարդիկ, որոնց թվում է թե այլևս նրանց զավակները չեն կռվելու Արցախում եւ չեն բախվելու Ադրբեջանի հետ, նրանք էլ են խստիվ շփոթվում, որովհետեւ Ադրբեջանն արդեն շատ մերձ է արդեն Սյունիքին, եւ Սյունիքն է դառնում ձեր Արցախը։ Եվ այն մարդիկ, ովքեր ասում են թե Արցախը տվեց, հասկացանք, բա Սյունիքը ինչու է տալիս։ Տալիս է նրա համար, որովհետեւ հասկացաք Արցախի տալը։ Իսկ մեր տեսակը չի հասկանում եւ չի էլ պատրաստվում հասկանալ եւ երբ մեր տղաների արյունը դեռ թաց է եւ մեր դիակների կեսը դեռ դիահերձարաններում է կեսը դեռ որոնողական աշխատանքների դուք արդեն եղբայրություն եք փորձում գտնել Թուրքիայի համար կներեք բայց իմ համար անընդունելի է ձեզ թվում է թե Թուրքիան ուզելի է հզոր Հայաստան տեսնել այստեղ
Դուք Դե ամեն սխալվում եք։ դեպքում մենք այնպես ենք անում, որ երկրի առաջի դեմքի այսպես շուրթերից միայն ասենք մեր ճշնամուն այսպես սպասարկող օղակ ենք դառնում, հա, եւ աշխարհը տեսնում է, որ մենք ոչ թե մենք մերն ենք պաշտպանում, մեր շահն ենք փորձում այսպես ամուր դիրքերում պահել, ավելի շատ ճշնամուն ենք այսպես ավելի Մի քանի օր բազդուր առաջ անվտանգության քարտուղարը հայտարարել էր, թե Անվտանգության քարտուղարը, եւ մեկ էլ ասում է, թե դա դիվանի պատգամավորներ, գիտական քայլական։ պատասխան է, ինքնաարդարացման տեսակետից Այսօր նաև կներեք, կարդացի դուք Լենա դիվանագիտական Նազարյանն, պատերազմ, դիվանագիտական պատասխան ասելով հասկանում եք միայն Թուրքիային հաճոյանալը։ Դիվանագիտական պատասխանները շատ ավելի կոռեկտ, բայց ավելի խոցելի կարող են լինել։ Երբեմն նաև այո, հակառակորդին սթափեցնող, եթե անգամ պարտվել ես դուրս արի պարտվողի հոգեբանությունից եւ քեզ որոշակիորեն հպարտ պահիր, որովհետեւ այսօր մենք ամեն ինչ զիջում ենք եւ շարունակաբար զիջում ենք։ Տավուշի մարզով քննարկվող երկաթգծի ճանապարհը եւս լինելու է։ Այս ամեն Սրա ինչի մասին չեն ուզում խոսել, բայց լինելու է եւ Տավուշով ենք միջանցք տալիս դեպի Թուրքիա։ Հասկանում եք, մենք քիչ-քիչ դառնալու ենք նրանց գործիքը միմյանց կապող, իսկ նրանց միմյանց կապելը դա ավելի մեծ վտանգավոր է։ Եվ մեզ համար ի վնաս, որտեղ վաղ թե ուշ նրանք փորձելու են Հայաստան աշխարհը կիսել իրար մեջ եւ դա նրանց վաղեմի երազանքի մասին է խոսքը։ Եվ այսպես որոշել, թե այ գիտեք, քանի որ շորը բերում էին Վրաստանով, հիմա կբերեն ուղիղ եւ այս առևտրին ճղճին բոշաների հոգեբանությունը ինձ համար անընդունելի է կներեք։ Նախ այն մարդիկ, ովքեր որ գնում էին Թուրքիա, առևտուր էին անում։ Եվ գնում էին հանգստանալու։ Թող այդ մարդիկ բայց այդ շարունակեն մարդիկ, իրենց ահա, եթե ես չեմ գնացել Թուրքիա հանգստանալու եւ իմ համար խորթ է եղել, թույլ տվեք ես չկիսեմ նաեւ այդ կարծիքը, որովհետեւ շատ ավելի վատ մարդիկ կան, ես հո բոլորի կարծիքը կիսել պարտավոր չեմ, բայց չի կարելի պետությունը հենել Թուրքիայում հանգստացողների եւ Թուրքիայից առևտրականների շոր բերողների միջեւ։ Կան այս երկրում վերջիվերջո մտավորականների մի հսկա շղթա կա ավելի ազնիվ հայրենասերների տեսակ, որոնց կարծիքներ երբեմն պետք է հաշվի Այդ խելքը առնել։ գլխին մարդկանց փորձում են ամեն դեպքում Վարկաբեկել, հոգեբանորեն ճնշել, որովհետեւ այդ մարդիկ իմ համար շատ ցավալի էր, երբ համալսարանների մասին հնչեցված կարծիքին մտավորականները չարձագանքեցին։ Գիտեք ինչի, որտեղ իրենք արդեն հոգնել են խոսելուց։ Նրանք գիտեն, որ այս կառավարությունը ուրեմն հիմար հայտարարությունով հանդես է գալու եւ նրանք որ ամեն ինչին արձագանքեն, իրենք կդառնան այսպես կխեղաթյուրվեն անցնենք կրթությանը, որովհետև նույն այս 3 տարվա մեջ մենք հասկացանք, որ կրթությունը այն ինչ որ վիճակի հասել էր, գուցե, հա, լավ, վատ, այն ինչ որ ունեինք, նորերը այս սրանք եկան եւ փորձեցին ամեն կերպ եղածը, հա, նույնիսկ այսպես գետնին հավասարեցնել, որովհետեւ մենք նույնիսկ կրթության փոխնախարարի շուրթերից լսեցինք, որ նժդե հա անգամ Այդ օրը իդեպ ես Արցախում էի, մի հետաքրքիր բան ասեմ, երբ Ժաննան Անդրեասյան գալիս էր Արցախ այնտեղ կրթության նախարարի հետ հանդիպման, Արցախի դպրոցականները ցուցապաստառներով դուրս էին եկել նրա դեմ եւ ասում էին մենք բոլորս նժդե ենք եւ դու այստեղ անելիք չունես։ Հարցնչեցրեցին ֆաշիստ է։ Այո, եւ այնտեղ երեխաները շատ ինձ դուր եկավ, ցնցող ցույց էին կազմակերպել երեխաները եւ բոլոր պաստառների վրա գրված էր որ մենք բոլորս նժդե ենք։ Եվ դա ինձ դուր եկա։ Իսկ այն արդարացումը թե դա ասել է ոչ նախարար ժամանակ, դժվար թե դուք փոխեք ձեր կարծիքը, որովհետև ոչ վարչապետի կին եղած ժամանակ Աննա Հակոբյանը հայտարարում էր, որ Արցախը ոսկոր է մեր կոկորդին եւ վարչապետի կին լինելուց հետո ամուսիններով հանձնեցիք Արցախը։ Այսինքն ձեր թիմում հին եւ նոր կարծիքները լրիվ նույն հորիզոնի վրա են։ Այսինքն այդ հարցադրույթները մարդը լսել է, չէ՞, գիտի կոնկրետ դու ինչ դիրքորոշում ունես, որ բերել է։ Եվ կրթության մասին խոսելը, այն որ այս իշխանությունը կրթությունը հավասարեցնում է քիչ-քիչ զրոյի, իհարկե նախորդների ժամանակ էլ ես կրթական որակից խոսում, բայց սրանք լույսի արագությամբ ինչի։ Ինձ թվում է, որ կոնկրետ վարչապետը հենց իր մակարդակով վրեժ է լուծում միայն նրա համար, որ Երևանի պետական համալսարանի ժամանակին նրան վտարել են։ Եվ դրա համար պետք է լինի հյուրանոց։ Եվ եթե նկատում ես 2.5 տարի մայր բուհը չունենա ռեկտոր, համաշխարհային պրակտիկայում այսպիսի հիմար բան որ ասես, ոչ մեկ չի հավատալու։ Ու ասես որ դա ընդհանրապես իրենց քաղաքական շահերի բախման արդյունք է։ Եվ եթե նախկին իշխանությանը մենք շարունակաբար պնդում էինք, որ պետք է կրթական համակարգը չլինի քաղաքականացված, այսօր ընդունում եք հակասահմանադրական օրենքներ, որտեղ կրթական համակարգը լինելու է քաղաքականացված եւ կրթական համակարգի ղեկավար պետք է նշանակվի կուսակցության կողմից, աբսուրդի ժանրից է դառնում։
Եթե այն ժամանակ ուսանողական խորհուրդների շարունակաբար այդ երեխաներին անմեղ, որոնք մեր վաղվա փոխարինողն էին, մեղադրական կոչեր էին քնչեցնում, թե այ տեսեք հանրապետականների ցույցին են գնում, կներեք, իսկ հիմա ում ցույցին են գնում։ Այո։ Դա տեսանելի չէ ձեզ համար։ Դե Թե հիմա ստացվում է նախկինները պետք է նախարարը չանեն եւ մենք անենք։ Այսինքն մենք ընդհանրապես տեղերի փոփոխություն էինք ուզում եւ ոչ ավելի։ Այո, այդպես է ստացվում։ Եվ որ նախարարը ասեց երեխաները տեսնում են եւ ասում են վարչապետի գիրկը, այսպես, հա։ Նախորդների գիրկել էին վազում, կներեք։ Նախորդներն ինչի քննարկում։ Դե լեգիտիմ Թե ձեր գիրկը չէր հասկանում ես։ Այո, լեգիտիմ։ Այդ բառը կարգին Երբ ուսապարկերի հետևից, որովհետև եթե մարդիկ, ես կուզեմ հիմա մեզ դիտող մարդկանցից ամեն մեկը ինքն իրեն հարց տա։ Ինձ պետք չի հարց տալ, բայց եկեք ամեն մեկս մեր հետ գոնե ազնիվ լինեն, գոնե մեկ վայրկյան։ Մենք հարցնենք այն падգամավորը, որին մենք ընտրեցինք ընտրություններին, մենք ճանաչում ենք թե ոչ։ Ինչպեսի քաղաքական կենսագրություն ուներ, ինչպեսի քաղաքական հետագիծ ուներ թողած։ Դե հիմա որ Նիկոլ Փաշինյանին ճանաչում էին ինչ։ Կարևորը նրանք լսել էին, որ Նիկոլ Փաշինյան դե մարդը ժամանակին ամբիոնից բավականին այսպես ռետորական խոսքեր էր հնչեցնում։ Այո, ընդամենը ականջահաճո։ Ասում էր թե այսպես չեն կանի, բայց երբ ինքը եկավ, այդպես չանելը ստացվեց, որ այնպես արեց։ Հետո ասեց, դե հասկանում եք, օրենքն ամրագրելն է։ Ինքն էլ նոր օրենք չմշակեց այդ դա վերացնելու համար եւ այսպես շարունակաբար։ Բայց ես կուզեմ մեզանից ամեն մեկը հարց տար թե ինքը ճանաչում էր այն մարդուն, որ գնաց ընտրեց։ Եվ այն 88%-ը, որ երեք նոր օրենք մշակեց, թե վերամշակեց, կներեք, թե պաշտոնյաների կանայք եւ երեխաները պետք է մարզասրահներից եւ լողավազաններից օգտվեն անվճար ին վճարած հարկի հաշվին։ Սա արդյոք արդարացված է։ Եվ արդյոք առողջ ապրելակերպի կարիք ունի միայն իշխանավորների կանայք եւ երեխաները։ Այն դեմքում որ հազարավոր հաշմանդամ Եվ սա արդյոք խավային ռասիզմ չէ մարդկանց միջև։ Պաշտոնյաներին տալ առավելություն, իսկ ցածր ավելի ոչ պաշտոնյան մարդկանց սա ռասիզմ է ստացվում եւ մեզանից ինչ որ մեկը հաշվետու չէ, պահանջատեր չէ։ Բոլորս ասում ենք նախորդները թալանեցին։ Նախորդներն էլ են այսպես սկսել թալանը։ Ես ես ավելի տխուր բան եմ։ Իրենք մի քիչ ավելի արագացրեցին այս գործող իշխանությանը, եթե անգամ ընտրություն լինի վստահություն քվետվող մարդիկ պետք է հիշեն, որ նրանք մեզ դապտապարտելու են այս իշխանության ինչպես ձևակերպեմ միտքս, որ ավելի ճիշտ լինի։ Իրենց մեղավորությամբ մենք դառնալու ենք իշխանության զոհը։ Իրենք անգիտակցաբար գնալու են ընտրության, ասեն դե նախկինները թող չվերադառնան ներկաները լինեն, ներկաները օգտվելու են այդ առիթից, եւ եթե հիմա այսպես մի քիչ նաեւ հանրային քննարկումից, աղմուկից վախենում են, այն ժամանակ դա էլ չեն վախենալու։ Ասելու են տեսեք, կրկնակի ընտրության ժամանակ մենք եւս 51% հավաքել։ Չէ, այդքան չեն հավաքելու, ես միանշանակ կարող եմ ես հույս ունենամ, որ բայց ամեն դեպքում ես վստահություն չունեմ այս իշխանության նկատմամբ, որ ավելի իրենք կեղծելու են ընտրությունները թե ոչ։ Իրենք ամեն ինչ նախորդներից այս իշխանության օրոք չլինեին։ Ես էլ կուզեի, բայց իրենք ամեն ինչ նախորդներից ավելի լավ սովորել եւ գերազանցում են։ Նախորդները եթե ընտրակաշարքի միջոցով էին ընտրությունները շահում, սա մանիպուլյացիոն ուրիշ մեթոդներ է կիրառելու եւ կիրառելու արդյունքում ինքն էլ այո դա ընտրակաշարքի այլ ընտրական տարբերակ է։ Որովհետեւ իրենք ինչ որ հայտարարությունների տեսքով, գործողությունների տեսքով արեցին մարզեցին։ Օրենքի խախտման, երբ դեռ չի սկսվել ընտրարշավը, դուք այսօր մարզային այցեր անվան տակ կատարում եք ձեր ընտրարշավը։ Բարձրանում եք մեքենայի թափքի վրա եւ այն բարձրախոսով ամպագորգոր հայտարարություններ, խոստումներ, գելխեղտներ եւ գայլեր։ Ուսուցիչների աշխատավարձը կբարձրացնեն։ Ոչ միայն ուսուցիչների, չգիտես ինչու 97% բարձրանում է նոր ստորաբաժանում ոստիկանությամբ կազմավորված ուզում ես հասկանալ այն էլ իրականում 2 ամսով այո որտեվ 2 ամսվա ընթացքում իրենց պետք է պահել հասկանում է ժողովուրդը այդ ամեն ինչի մասին այսպես տեղյակ չի ականջով լսում է եւ փորձում է այո տես որովհետեւ հիշում եք նախկինում մենք երբ նախկին իշխանության դեմ էինք պայքարում այսպեսի մի արտահայտություն էինք ասում ենք հմեկի Հայաստանը այո այսինքն մարզերում հիմնական հերոստալիկը որ դիտվում է դա հմեկն է Եվ հանրային հեռուստաընկերությունը ինքը երբևէ այսպես քննադատական Դե միշտ եղել է իշխանամետ եւ օրվա հարկերի հաշվին այո շատ տխուր իրավունք Եվ իրականում հիմա հմեկը ավելի այսպես անճաշակ եւ եթե մի քիչ որակական առումով Դե իմ համար նախորդներին մենք քննադատում ենք հիմա ուղղակի կարելի է լուրել Չէ ես Մեկի այս իրավիճակը ինձ մի քիչ ավելի դուր է գալի, որովհետև երբեմն նկատում եմ, որ ընդդիմության հավաքներն են լուսաբանում։ Դե դա հատուկ էսպես իբր անվաճառությունը բայլում է, դա ամեն դեպքում։ Իսկ բովանդակային առումով դա մեկը ինքը չի կարող փոխվել։
Դա իր արմատական եկածն է, որ ինքը պետք է Ուղղակի գովի եւ շարունակի գովել։ փողաբեր է նաև որոշ ծրագրերի Դե համար։ իհարկե։ Նայ, մենք ուրեմն 3 տարվա մեջ արդեն որերորդ ազգային անվտանգության ծառայության պետին ենք փոխում եւ եթե հիմա նկատում ես, բերել են մի դատավորի, Որի կենսագրությունն ունի 26 բառ։ 26 բառ ունի եւ այս մարդուն բերել են Ոչինչ, Արգիշտի Քարամյանի կենսագրությունը քանի բառ ուներ։ Իրենց մոտ արդեն դա բնավորության գիծ է դարձել, ինչ որ մեկին 3 օրով բերել քնչական կոմիտեից 3 օրում մեկ էլ բերում են ազգային անվտանգության ծառայության պետ, դրա համար էլ միջազգային հարթակում մեզ լուրջ չեն ընդունում այս ոլորտում ի դեպ։ Եթե նկատել եք, մենք Ես շատ կուզեի որ բոլորս ուշադրություն դարձնեինք, կնկատեք, որ ոստիկանության եւ ԱԱԾ-ի մեր ղեկավարությունը արդեն տարուց ավել միջազգային ոչ մի կազմակերպության հետ հանդիպում չի ունեցել, միջազգային իրենց հավասար մարդկանց հետ, որովհետեւ դրսում մեզ լուրջ չեն ընդունում, ինչպես տնտեսական հարթակում։ Տնտեսության թանկացումներն էլ է կախված մեր ներքին այս չակերտավոր բարդակի հետ, որովհետեւ երբ դու ներսում կայուն չես, դրսում քեզ ոչ մեկ չի լրջացնելու։ Եվ Այստեղ գոնե մեղավորությունը նախկինների վրա բարթել ներկայիս իշխանությունը չի կարող։ Մեղավորությունը ձերն է, եւ մեղավորությունը նրանում է, որ ինչ որ ջահել մեկի, որը 3 դեռ նոր ավարտել է մանկապարտեզն, այսօր բերում են պաշտոնի եւ մեկ էլ 3 օր հետո տեսնում են, որ անլուրջ է, հաջորդ երեխային են բերում։ Այսինքն այդ ոլորտից կայացած ինչ որ մեկին չեն բերում։ Բերում են ինչ որ մեկին, որը դրսից ընդհանրապես պատկերացում չունի ոլորտի մասին։ Դրա համար ոլորտը օրորի ձախողվում է, իսկ ազգային անվտանգությունը հասել է անլրջության այն մակարդակին, որ մեծ յուրաքանչյուրը կարող է այդ աթոռը որ կարող են ազգային անվտանգության պատին ֆեյքի նկարը դաջել եւ ծաղրել թե եկել եմ ուրեք դուրս եկեք ինձ բռնեք, սրանից մեծ ծաղր չեմ հիշում ազգային անվտանգության։ Սա կոնկրետ մեր մասին է խոսում, որ մենք մեզնից յուրաքանչյուրը Դա մեր դեպքն է։ Անվտանգ չի։ Դա այո, եւ ոչ միայն ազգային անվտանգության կողմից, ոստիկանության կողմից մենք եւս պաշտպանված չենք։ Ոստիկանությունն այսօր մարզային բաժիններից ավտոբուսներով, օրերով մարդիկ է տեղափոխում ազգային ժողովի դիմաց կամ կառավարության, որպեսզի պաշտպանեն այդ մի քանի հոգու։ Նրանք ի դեպ ովքեր ժամանակին ասում էին, թե Սերժ Սարգսյանը փողոց է դուրս գալիս թիկնապահներով, որովհետեւ մարզից են գալիս։ Այո, որով ես երեք ի դեպ հենց իմ մարզի ոստիկաններին եմ հանդիպել կառավարության շենքի մոտ, այսինքն փաստը հստակ է, եւ նաեւ զրուցել եմ ազգային ժողովի դիմաց հավաքված ոստիկանների հետ, ովքեր այդ օրը եկել էին Վանաձորից։ Եվ հիմա ասածս ինչու՞մն է։ Եթե այս կառավարությունը նախկինում Սերժ Սարգսյանին մեղադրում էր նրա համար, թե չես կարողանում առանց թիկնապահ դուրս գալ, որովհետև ժողովրդի մեջ երես չունես դուրս գալու, կներեք, իսկ ձեր երեսն ուր է, ոստիկանների հետևում թաքնված։ Եթե Սերժ Սարգսյանը մարզերից ոստիկան չէր բերում եւ բերում էր, եթե բերում էր միայն այն ժամանակ, երբ քաղաքական Երևանում իրավիճակը փոքր-ինչ լարված էր լինում, օրինակ էլեկտրիկ Երևանի ժամանակ այնտեղ, այսինքն սուր ժամանակներում դուք ամեն օր մարդիկ եք բերում, որտեղ դուք ամեն օր վախի մթնոլորտում ապրում եք։ Այսինքն քանակն է այստեղ ավելի կարևորվում, թե քաղաքի ոստիկաններն են հրաժարվում։ Ինձ թվում է քանակի առումով, որտեղ նրանք կարծում են, որ վաղ թե ուշ մարդիկ գիտակցելու են եւ մեծ խմբերով են արդեն գիտակցելու գործող իշխանության սանձարձակության չափը եւ դուրս են գալու փողոց։ Եվ սքավոր ծնողները գուցե եւ սքավոր ծնողներից շատերը, իդեպ ինձ ահա որ հունիցանում է երբեմն սոցիալական հարթակում, երբ տեսնում եմ ծնողներին հենց կառավարական ֆեյքերն ինչպիսի հիմար արտահայտություններով են վիրավորական, այո։ Այնքան տհաճ է, անսրբություն մարդիկ վաղը փորձելու են ձայն տալ այս կառավարությանը եւ դա շատ տխուր է։ Եվ այդ որդեկորուս ծնողները իմ ամեն հարցազրույցից հետո նրանք հանցագործության մասին հաղորդում են տալիս եւ ես դեռ չեմ հանդիպել մեկ դեպքի, որ արձագանքի մեր ուժային կառույցները։ Մեր ուժային կառույցները վաղուց ուժային կառույցներ չեն, նրանք ընդհանրապես վարչապետի կամակատարներն են։ Անվանումներն են, հա, մնացել։ Անվանումներն էլ այդպես ուղղակի երևի ավանդությունը պաշտպանելով, նրանք վաղուց իրենց գործառույթը չեն իրականացնում։ Նրանք անգամ եթե հիմա հիշեցնես, թե դուք ինչի համար եք կոչված եւ ինչի համար եք աշխատավարձ ստանում, դեռ ավելին ապարքեվավճարների հսկայական քանակ, նրանցից ոչ մեկ չի հիշում։ Նրանք այսօր, այսպես նստած իրենց աշխատասենյակներում սպասում են, թե վերևից ինչպիսի հրամանք իջեցվի եւ ինչ ուղղությամբ պետք է այդ օրը նրանք աշխատեն։
Նույնիսկ ազգային ժողովում ինչ որ նոր օրենք էր պետք քվեարկելու, Բարսախոսը մակունցի էսպես Ես նայեցի այդ նյութը, որ ասում էս ինչ օրենք է։ Ռազմական դրությունը Հակոբ Սիմիդյանի հետ էր խոսում, ասում էս ինչ օրենք է, ռազմական դրություն։ Այսինքն իրենց կուսակցության ազգային ժողովի ղեկավարը չի գիտակցում, որ ռազմական դրությունը պետք է հանվի եւ դեռ զարմացա։ Այսինքն նրանց անտեղյակության մակարդակը դե մեզ համար գոնե։ Թե կոնկրետ հրահանգված լինելը նաեւ։ Մեզ համար նորություն չէ։ Դու Արցախից խոսեցիր, որ եղել եք Արցախում, ես կուզենայի այսպես կարճ անդրադառնալ, ինչ գործ ունեիք Արցախում, ինչու եք այնտեղ։ Արցախի գյուղատնտեսության զարգացման ծրագրով էինք Արցախ գնացել, իհարկե շատ ողջունելի էր, որքան էլ քննադատաբար խոսեմ, նաև Արցախի իշխանությունների նկատմամբ, իսկ այնտեղ էլ իշխանությունը մեր հայաստանյան իշխանության նման դեռ չի գիտակցում կատարվածը եւ կայուն քայլեր չի կատարվում վերականգնվելու համար։ Ասեմ ավելին, եթե գոնե Արցախի կառավարությանը մի փոքր արդարացնում եմ, դե բանակցային սեղանում վերջիվերջո չկա, բայց չեմ արդարացնում, որ քայլերը ավելի արագ չեն կատարվում, որովհետև հենց նախագահի մասշտաբով պետք էր ձեռնարկվեին, որովհետև գարուն է, նոր աշխատանքներ, նոր ծավալ, վերջիվերջո բնակարանից զրկված հազարավոր հայ ընտանիքներ գնում ես Արցախ եւ տեսնում, որ շինարարություն չկա, իսկ շինարարությունը պետք է զարգ տալ դեռ փետրվար ամսից։ Պետք է մարդկանց ապահովել կայուն բնակարաններով եւ մարդկանց ասել, որ պետությունը ձեր հետ է։ Բայց ոչ, մենք այսպես այդ մարդկանց թողել ենք օթի մեջ եւ երբ կայքերը գրում են, թե Հադրութից եկած հայ քաղաքացիները հավաքվել էին կառավարության առաջ, միանգամից ասում են Քոչարյանն է ուղարկել, սա է ուղարկել, նա է ուղարկել, ժողովուրդ մարդիկ մնացել են անտուն, եկեք ամեն մեկս վերցնենք մեր վրա։ Արցախցին մնացել է անտուն, մեր հայրենակիցը։ Մեր հայրենակցի հողը ձեր կառավարության թեթև ձեռքով տրվել է թշնամուն։ Հիմա այս մարդկանց մասին պետք է մեկը հոգ տանի, թե ոչ։ Բայց որ Արցախում նաև չկար այն լարվածությունը, որ այստեղ էին բնորոշ, դա ինձ գոնե ներքին հանգստություն բերեց։ Ճանապարհը Լարս Լիսագոր դեպի Ստեփանակերտ հսկվում էր ռուս խաղաղապահների կողմից եւ իհարկե իմ համար մի քիչ դա տխուր է, ամեն դեպքում, որ կուզեի մերը լիներ, կուզեի ոչ մեկ էլ չհսկեր ճանապարհը, որ դու ուղղակի գնայիր քո հայրենիք եւ վերադառնայիր, բայց ունենք այնինչ ունենք եւ ամենազարհուրելին, որ այդ տեսարանի վրա կա, դա Շուշիի Բերթամրոցի վրա ծածանվող Թուրքիա-Ադրբեջան դրոշներն են։ Իսկ Ստեփանակերտում կյանքը շարունակվում է եւ միայն ազգային ժողովի դիմաց մի պաստառ կա, որտեղ մեր զոհված զինվորներն են, անհայտ կորած զինվորներն են, որ անդադ թափ են պահում եւ հիշեցնում, որ պատերազմը դեռ չի ավարտվել։ Իսկ Ստեփանակերտը մերն է թե ոչ։ Բարդ հարց ես տալիս, Գուցե մտածեք դա։ Ցավով պետք է ասեմ, որ գործող իշխանությունը ոչինչ չի խոսում։ Բանակցային քննարկումները, եթե նկատել ես, ես հիմա հիմնականում հետևում եմ արդեն միջազգային մամուլ, թուրքական մամուլը խոսում են, որ Զանգեզուրն է մեր պատմական հայրենիքը եւ մեր կողմից հակադարձող որևէ հակադարձ տեսակետ չի հնչում եւ դա ինձ ավելի է վախեցնում։ Երբ Զանգեզուրն են նրանք իրենց պատմական հայրենիքը Երևանի մասին հաղուց են խոսում, այո։ Պատմություն չունեցող պետությունը, Ադրբեջանը այսօր խոսում է Զանգեզուրի իր պատմական հայրենիք լինելու մասին։ Եվ մեր կառավարության լռությունը ինձ այո մտահոգություն է բերում դեպի նաեւ Ստեփանակերտ։ Որտեղ վաղը մյուս օրը Աստված իհարկե ոչ անի, պատերազմ լինի, նույն հաջողությամբ հնարավոր է այս իշխանության ժամանակ Շուշին նվիրաբերած իշխանությունը կնվիրաբերի նաեւ ցավոք։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Նմանապես հաճելի է, միշտ հաճելի է ձեր տաղավարում գտնվել։ Հուսանք մյուս անգամ ավելի լավ բաներից կխոսենք, այսպես դրական։ Քննադատելն էլ առողջ է երբեմն։ Կարևոր։ Կարևոր, լավ եղեք։ Շնորհակալ եմ, այսքանը, ցտեսություն։